Բարև ձեզ։ Մենք այսօր խոսելու ենք հանքարդյունաբերության մասին։ Այսօր Մարգահովիտում, Լոռու մարզում դեպք եղավ եւ մենք ուղիղ եթերով տեսնում ենք, որ նոր հանքի մասին էր խոսքը գնում։ Լոռու մարզում չեք հասկանում։ Բանի եք դե ո՞ր չեք լսել։ Եկեք լսեք, կարո՞ղ եք ձեզ զազ լսել։ Չեք լսելու բան։ Եթե այստեղ որևէ շաբկա, որը պետքա բնուցալը վնասում եք, չեք։ Բայց ո՞նց որ բնուցալը վնաս։ Չի վնասելու։ Ոչ։ Մենակ հետաքրքրում է։ Իհարկե սա առաջի փուլն է։ Եթե դրական է, չեք անելու, տենց բարի բան։ Սա շահագործելու փակ եղանակով։ Փակ եղանակ։ Մարակ գնաք ուրիշ տեղ։ Լոռի եմ հանք չի ելնելու։ Ես քեզ ասում եմ, 100%-անոց հանք չի վածվելու։ Հա։ Աստանակա։ Հա։ Շամլուխտա մտնես 27-ը սպանեմ։ Ուտեսեք որտեղ չկա։ Արջուտը մելա բացվեմ։ Բայց դիտես թե ինչ լավա դա, թե վատա։ Մազին չէ կներես, մի հազոր մելա պայը։ Արմանի դիանը քե օրինակ։ Մազին կներես, մի հաց եմ տալիս։ Նախևառը սա հանքի մասին քննարկում չի։ Սա երկրաբանա հետախուզական աշխատանք։ Դա լսի դա ֆորնա մորը է մնանալ, չէ՞ սարդու չեն լսի։ Չի եղնելու այս դեպքը։ Հա, չի բացել։ Ոչ մի երկրաբանական ես ինչ չի եղել։ Երկրաբանը չի եղնելու։ Դիա թե դասած։ Բա չի եղնելու, բարի կարծիք։ Դա չի կարող։ Շատ հանգարժան։ Գևոր Վարդանյան եւ այլ, եթե դուք դեմ եք հանքերին, գնացեք կառավարության դեմ, ասեք եղբայր, հանքացած։ Կտնես սխալա սահով։ Ես էլ գլուխս խոնարհած ասեմ։ Հենց սկզբից սխալա, հենց սկզբից։ Չէ, խի։ Հա, հոբ։ Ախպեր դու գիտես ինչի։ Հողը նման։ Հողը ռեկետի եք նման դու։ Մենք էլի։ Մենք։ Հա։ Բադուկ, բադուկ ինչի եք նման։ Մեր սարերը քանդեն, մենք ենք ռեկետանը։ Ես չեմ փակում։ Ո՞վ գոռ ռեկետը բաչի։ Բայց ասեմ, Լիլի ջան, ու՞ ձեր դպրոցը։ Սարքելու ժամանակ։ Ուղիղ մերդը գյուղացիներին մենք ասենք, մեր ծրագիրը ներկայացնենք, մեր խոսակցությունը ավարտենք։ Մի հատ հետաքրքիր փաստ ասա, Դիլիջանը մեր դպրոցի սարքելու ժամանակ։ Ուրեմն տես, ես պետք է ծարկը տվելա, թե չի կտնվել։ Տեղափոխվել են բոլոր ծառերը։ Այստեղ ոչ միայն չի տեղափոխվելու, բանա, այլ չի կտրվելու։ Ինքը կա ճանապա։ Կա օրենք։ Ինչպես։ Օրենք կա, չէ՞։ Օրենքի սահմաններում պիտի ունենanak համայնքների ֆունկցիոն, ճիշտ է։ Բայց հիմա ես դեռ նայում եմ ես։ Հիմա Եթե ես մտնեմ մի գյուղ, գյուղացին դեմ լինի, կողմ լինի, իմ արել թե իմ տղեկից պետք է լի վաղը 200 հոգի, ասես ֆորմով գբերեմ։ Մեկը իմ արել թե խառնը։ Ահա, դե նա։ Եթե գյուղացին կողմ լինի, մենք քաշում ենք լիկոն։ Եթե գյուղացին դեմ է, դեր գյուղացիներ ասում են երեք դիմաց Facebook-ում։ Իմացեք, այդ եմ ասում, պլյուս օրենքը մի խախտեք։ Հանրային Հանրային քննարկումն է օրենքը խախտել եք։ Ժամանակին տեղակ չեք պահել։ Պաշտաշ կերպով տեղակ չեք պահել։ Կան ստանդարտներ։ Հիմա մենք ձեզ ինչ ենք առաջարկում։ Այս գյուղում քանի հոգի է իմացել ու քանի հոգի է հիմա ներկայանալու։ Մենք հրաապարակային ծանուցում ենք։ Այդտեղից եք իմացել, հա՞։ Նշանակվում ցանկացած ոչ։ Տեսանք Վազգեն Խաչիկյանին, ես իրեն ներկայացրել էի Facebook-յան էջում, նաև թոշակառուների հարցով դատված նստած հելած, այսպես ասեմ, ժողովրդական լեզվով, որտեվ այդ ուղիղ եթերում էլ էր այդ հարցը հնչեցվել։ Մի քիչ պարոն Խաչիկյանը ինձ նեղացավ, բայց մենք այդ մասին էլ կխոսենք։ Պարոն Խաչիկյան, ի՞նչ էր այսօր տեղի ունեցել։ Մենք արդեն մի քանի օր լսում ենք, որ Լոռվա մարզում 5 համայնքներում նոր հանք պետք է բացվի։ Դուք իմ հետ առանձին զրույցի ժամանակ ասացիք, որ նոր հանքերի մասին չի խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն նախ եւ առաջ այդ բնորոշումների հետ կապված, որ հնչել է ուղի եթերում եւ այլն, կապված իմ այսպես կոչված անցյալի հետ։ Չեմ կարծում, որ տեղին այստեղ քնարկը կամ եթե առանձին հասկանաք, սիրով կպատասխանեմ։ Ինչ վերաբերում է այդ նախագծին, որը մենք փորձեցինք այսօր քննարկման տանել, դժբախտաբար առիթը չեղավ, որպեսզի դա մենք ներկայացնենք, ըստ երևույթին մենք ճիշտ չենք նախապատրաստվել, մենք առիթը կօգտագործենք ավելի ճիշտ եւ ավելի նպատակային կաշխատենք, ինչպես լրատվամիջոցների դեմ, այնպես էլ բնապահպաների։ Խոսքը վերաբերում է այսպես կոչված, ինքը կոչվում է հանքաձոր ժամանակակից լեզվով արտահայտված, բայց ովքեր որ այսպես ծանոթ են Հայաստանի հանքարդյունաբերությանը, իրենք գիտեն, որ ժամանակին նույն ֆրանսիացիների կողմից 1890-ականներից մինչև 1920-ական թվականները, այնուհետ Սովետ միության ժամանակ 1950-ականից մինչև 1980-ական թվականները փակ եղանակով շահագործվել է այսպես կոչված Շահալի Էլիարի հանքավայրը, որը փակ հանքախորշեր է, այդտեղ չկան պոչամբարներ, այդտեղ չկան
այսպես ասած ֆաբրիկաներ, որոնք որ պիտի կորզեն, եւ այն ինչ որ փորձում ենք այսօր ներկայացնել, դա ոչ թե հանքի շահագործման հետ էր կապված, այլ ընդհանրապես երկրաբանական հետախուզական աշխատանքների իրականացման հետ կապված, որը կճշտեր արդյոք այնտեղ կան բավարար պաշտարներ արդյունաբերական շահագործման հետ կապված, որից հետո պիտի բնականաբար պետությունը հաստատի այդ պաշտարները, որից հետո բնականաբար անցնելով բոլոր ընթացակարգերը, դա շրջակա միջավայրի նախարարության այդ հապատասխան շմակ կոչվածն է, շրջակա միջավայրի ազդեցության այդ ռիսկերի գնահատումը, այո, այո, դա գումարած հանրամասներ եւ այլն, սա ամեն առաջին փորձն է, սակայն դժբախտաբար դա երևի մեր մեղքն էր, բնապահպանները փորձ չարեցին լսել եւ ամեն ասեցին մենք դեմ ենք հանքերի եւ այդպիսով տապալվեց, ես վստահ եմ, որ եւս փորձ կկատարվի, մտածում եմ, որ փորձ կկատարվի, ասենք գնահատի ընկերությունը արդյոք իմաստ ունի թե չունի, եւ իրենք կորոշեն, իմաստ ունի երկրորդ անգամ կազմակերպել հանրալսումներ, թե ոչ, կամ այդ տարածքի համար իմաստ ունի հանրալսումներ կազմակերպել, թե ոչ։ Ո՞վ պետք է հանրային լսումները եւ այսօրվա միջոցառումը կազմակերպեք, դուք թե համայնքը։ Հանրային լսումները կազմակերպելու նպատակով դիմում է ընկերությունը համայնքին, ծանոթելով օրենքով պատշաճ կարգով, խոսքը վերաբերում է առնվազն մեկ շաբաթ առաջ, խոսքը վերաբերում է աշխատանքային 7-րդ առաջ, եւ բնականաբար ինչն է որ կատարվել էր, եւ այն որ բնապահպաններն ասում են, ոչ ենք տեղակ չեն, եթե իրանք տեղակ չեն կամ եթե գաղտներ դարձում, ապա որտե՞ղ են իրենք տեղակ, եւ հաջորդ ասեմ, մենք սա այն ընկերություններից մեկն է, որ որի բնապահպանական ռիսկերը ըստիս հաստատված են հնարավոր նվազագույնի, ինչպես որ մենք գիտենք, բնապահպանական ռիսկերը ես մեջ պարունակում են 3 հարթություն, այսինքն օթային, ջրային եւ հողային մակերևույթների վերաբերող, այսինքն արտանետումներ օթային մթնոլորտ, ջրային մթնոլորտ, ինչպես նաեւ հողային այդ կատեգորիան, եւ այս տեսակետից այս հանքը հաշվանելով այն հանգամանքը, որ ինքը ժամանակին շահագործվել է, այդ արդեն իսկ կամ բացվածքները, խոսքը վերաբերում է ստորգետնյա հորատացքներին, խոսքը վերաբերում է նրան, որ որևէ նոր ծառ չեր կտրվելու, որևէ նոր հողահատկացում չպիտի լիներ, ընդհանրապես պիտի լիներ երկրաբանական հետախուզական աշխատանքներ, հանույթներ պիտի վերցվեն երկրի մակերևույթից 100 մետր ներքև, 200 մետր ներքև, գնահատելու համար պաշարները եւ հասկանալու համար արդյոք նպատակահարմար է դրանք արդյունաբերական շահագործման տեսակետից, թե ոչ։ Ասենք որ այդ հանքավայրերը գործում են շուրջ 3000 տարի, բնականաբար 3000 տարի առաջ այլ մեթոդներով են գործել, ֆրանսիացին այլ կերպ են շահագործել, սովետության ժամանակ այլ կերպ են շահագործել, եւ Հայաստանի ապեսյան օրենսդրությունը մասնավորապես կապված շրջակա միջավայրի հետ ունի կոշտ կարգավորումներ, որոնց էլ պիտի հետևեր ընկերությունը, իհարկե եթե ստանալ նաեւ լիցենզը հետագայում հանքի արդյունահանման հետ կապված։ Պարոն Խաչիկյան, մենք գիտենք, որ սովետական միության ժամանակ բոլոր հանքավայրերը եւ ընդհանրապես ինչ մենք հարստություն ունենք բնության մեջ, անատոմների մասին է խոսքը, եւ բազմամետաղ եւ ոսկու եւ բոլորի ուսումնասիրված է գրեթե, նույնիսկ ուրանի հետ կապված ուսումնասիրությունները կան, այլ խոսք արդյունաբերական իրանք ծավալեն թե ոչ։ Հիմա այդ խորշերը, որ դուք ասում եք մնացել են, այլ լեզվով նաև շախտաներ են ասում, հա՞, չէ՞, եթե չեմ սխալվում, 3000 տարի շահագործվելուց հետո ինչքանով է ճիշտ նորից սկսել, որտեվ բավականին մեծ ծավալով այդ տարիներին 3000 տարի դուք ինքներդ նշեցիք, ես չեմ նշում, կարա լինի, այսինքն ուզում եք ասեք սովետական շրջանում չի ուսումնասիրվել դա։ Աշշտ ուսումնասիրվել է, ես արդեն իսկ ասացի, որ ուսումնասիրվել է, դժբախտաբար ես մասնագետ չեմ, երկրաբանը չեմ, որպեսզի ներկայացնեմ ամբողջական պատկերը, դա մեզ հետաքրքրում էր հանքային տուրիզմի տեսակետից, եւ մենք ներկայացրել ենք մեր առաջարկները, հաշվելով այն հանգամանքը, որ այստեղ տևական ժամանակ գործել է ֆրանսիական ընկերություն, որ ինքը բավականին հետաքրքիր բնության գոտում է, եւ առանց վնասելու բնությանը
այն ինչ որ մեզ տվել է Աստված, այն ինչ որ մեզ տվել է բնությունը, այն ինչ որ մեզ տվել է պատմությունը, մենք դա փորձում ենք օգտագործել նաև հանքային պրիզմի տեսակետից, եւ այսօր մեր այցը ընդամենը մեկ նպատակ ուներ, երկրաբանահետախուզական աշխատանքների կատարում այդ կապած հանրային լսումներ կատարելու, սա ամեն ինչ սկիզբ դրանից է սկսվում, հենց հետազոտությունների թույլատվությունը, բայց նաև ասացիք, մինչև վերջավարտեմ, ասացիք, որ նույնիսկ պլանում կա, որ հետագայում Արարատի կորզման գործարան տարվի, եթե իհարկե շահագործի։ Եթե լինել պաշարներ, արդյունագործական նպատակներով, եթե դիներ երկրորդ փուլ, այսինքն պաշարները պետության կողմից հաստատվելուց հետո, եթե պաշարները հաստատվեն, արդեն պիտի ընկերությունը դիմել, որպեսզի հանքը շահագործի, հանքը արդյունահանի, եւ բնականաբար ինչ որ տեղ այդ հանքաքարը պիտի մշակվեր, եւ այդ ինչ որ մի տեղ ենթադրվում է, որ պիտի լինել Արարատի ոսկու կորզման ֆաբրիկա։ Եվ ասեմ ձեզ, որ եթե ինքը այդքան վատ բան լինի, ինքը կարգելվի, ինչպես օրինակ Թամանյանի բիզնեսը, Զենքի բիզնեսը, ինքը օրենքով արգելվա չի, շատ ու շատ պետություններ, այդում շատ առաջավոր, Նորվեգիա, Գերմանիա, Ֆրանսիա, Կանադա, ամբողջ թվարկել, ասենք սկսենք հակառակ կողմից, աշխարհի բոլոր այն պետությունները, որտեղ որ կան հանքեր, որոնք որ բան նրանք արցնում, այսպես արցնագործական նպատակով իրացվում են, որովհետև դա տնտեսության նաև հիմքն է, մանավանդ մեր տիպի երկրների համար, որոնք որ տնտեսական լուրջ խնդիրներ ունեն, եւ որտեղ խնդիր ունենք մենք ներդրումների հետ կապված, մենք խնդիրներ ունենք նոր աշխատատեղերի տնտեսական աճի հետ կապված, այս ամեն ինչը անշուշտ պիտի զուգակցվի բնապահպանական նորմերի խստագույնս պահպանման հետ, ինչտեղ որ փորձում ենք մենք ներկայացնել, բնապահպաններն ասացին, որ մենք դեմ ենք ցանկացած հանքին, ոչ ինչ որ իրենց իրավունքն է, բայց մենք հաջորդ անգամները հաշվի կառնենք, ինչպես համայնքի բնակիչները, այնպես էլ բնապահպանների, այնպես էլ լրագրողների այսպես ասած մոտեցումները, մենք կկազմակերպենք ճանաչողական այց լրագրողների, բնապահպանների, համայնքի ակտիվ բնակիչները, որքեր շարունակված են այդ տարածաշրջան, այդ տեղանքը, իրենց ցույց կտան, որպեսզի իրենք էլ համոզվեն։ Այլապես ստացվում է, որ մենք ներկայացնում ենք այսպես կոչված կատուն պարկի մեջ, եւ իրենք էլ չնայած իրենք ցանկություն չունեն դստելու բնապահպանների։ Ահա Հաճիկյան, որովհետեւ ես ինքս էլ արդեն մենք դարը փորձից տեսնում ենք, որ հենց ամեն ինչը սկսվում է այդ քննարկումներից, հանդիպումներից, հետո նոր հանքեր են բացվում եւ այդ նույն շմագի հետ տեսակետից ոչ մի բան էլ բնությանը նպաստող կամ բնությանը պահպանող չի արվում, այսինքն մենք եթե վատ օրինակներ ենք ունեցել, մենք լավ օրինակներ չենք ունեցել, հրաշալի ժողովրդական ասացված կասմա, մարդու բերանը կաթը վառելա, հիմա մածունը փչելով ուտում, երկրորդ դանակը որ վաճառվում է ընդունենք խանութում, այդ դանակը կողնում են հացագործությունը, չէ՞, մարդասպասությունը, բայց դա չի նշանակում, դրանից հետո մենք պիտի դանակ չվաճառենք, որովհետև դժբախտաբար կան մարդիկ, ովքեր որպես հացագործության գործի կարող են դիտարկել դանակ, այդպես էլ վատ հանքարդյունաբերական փորձը մենք չպիտի դիտարկենք մեզ համար այսպես կոչված այն ամեն ինչ որ կարող է լինել, մենք հակառակը պիտի ելնենք դրանից, եւ հենց պետության հասարակական կազմակերպությունը, նույն բնապահպանական կազմակերպությունը, նույն լրագրողների խնդիրն է, որպեսզի իրենք հետևեն, որպեսզի պահպանեն նաեւ բնապահպանական նորմերը, չկա աշխարհում պետություն, ամենից զարգացած պետությունը, Միացյալ Նահանգներն է, ունի հանքարդյունաբերություն, ամենից զարգացած հանքարդյունաբերությունը ունի որոշակի բնապահպանական ռիսկեր, որի համար մարդիկ կշռում են, դրա համար կամ պետական արմիներ, հասարակական արմիներ, դրա համար կա լրագրողական անուն, որը հետևում է, ոչ մի երկրում, բնականաբար բնապահպանները պիտի ասեն, որ բերեք, այսինքն ասֆալտ էլ չունենանք, չգիտեմ, քարի հանք էլ չունենանք, թող դիթերներ լինի, բայց տեսեք, ձեզ մի պարզ բան ասեմ, այսօր Հայաստանում գիտեք, կա բազմաթիվ ոչ պետական հանքավայրեր, չէ՞, որոնք արցունանում են տուֆ, գրանիտ, բազալտ եւ այլն։ Ես, երբ որ մենք կգնանք լրագրողների հետ միասին, կխնդրեմ, որ դուք էլ մեզ միանաք, երբ որ դուք կտեսնեք, կհասկանաք, որ զուտ բնապահպանական տեսակետից այս հանքավայրի հնարավոր ծառաբեռնվածությունը բնության վրա շատ ավելի փոքր է, քան ցանկացած ամենափոքր ոչ մետաղական հանքավայրի, նույնը թե քարի հանքավայրի ազդեցությունը, որը բնականաբար օգտագործվում է բաց բացքներ, ճիշտ եմ ասում։ Հաճիկյան, դրա համար բնապահպանական տեսչություն կա, տեսչական մարմին կա, իրենք էլ փող դրանով զբաղվեն,
համապատասխան նախարարություն էլ կա։ Հիմա դուք այդ համապատասխան նախարարությունից թույլ տվություն հետախուզական աշխատանքների ստացել եք, թե ոչ։ Հարգարժան նայն է, բա այդ հանրային լսումները ինչի համար են կազմակերպում։ Իրենք արտոնում են, որ այդ ընթացակարգը անցնի, որպեսզի կազմակերպությունը դիմեն համապատասխան կերպով, ստանան համապատասխան թույլտվությունները։ Ես անկեղծոն ասած չգիտեմ, բայց առանց այդ թույլտվության անհնար է, որպեսզի կազմակերպությունը դիմի։ Մենք կարող ենք հնչեցնել անուն այդ չեխական կազմակերպության, ի՞նչ կազմակերպություն է։ Չեխական կազմակերպությունը, որ հիմնադիրներն են չեխական կազմակերպության կողմից, ամենից մեծ բաժնետերը կրկին անգամ չեխը, կարծեմ լուսաջուր, չգիտեմ, ինչ ինվեստմենթ, եւ թե ռեսուրսիս ինվեստմենթ կամ մետալ ինվեստմենթ։ Լրիվ հայկական անուն է լուսաջուրը։ Որտեղ այդ չեխական ընկերությունը 3 տարվա դժբախտաբար բացասական փորձ ունի քել բաճարում ոսկու հանքշահ գործելու։ Կարվաճարում այո, այո, ճիշտ եք նկատում, որի համար շնորհակալություն, քար վաճառում ունի դրա փորձը, դժբախտաբար վատ փորձ են առումով, իրենք չեն հասցրել շահագործել, բայց դրանից հետո այդ չեխերը, իրենք, այսպես Հայաստանը սիրելով, իրենք տարբեր տեղներ դրումներ ունեն, իրենք Հայաստանի սիրահարված դնելով և իրենք տարբեր տեղեր պետական պաշտոնի հետ հանդիպան ժամանակ իրենք շեշտել են, որ մենք այնքան սիրեցինք Հայաստանի և հայ ժողովրդին, կուզենանք օգտակար լինել։ Եվ տեսեք, Կարվաճարի որ հատվածում տեղյակ է, կարող եք մեզ ասել, հուշել։ Զվար, Զվարի հատվածում։ Այսինքն դեպի ջերմաջուր գնում ես այդ հատվածում։ Ոսկու մասին է խոսք գնացել, թե բազմամետաղային։ Այո, այո, դա սոտքի հանքավայրի, հանքային մարմնի շարունակությունը, ճիշտ եք նկատում, այո, դա ոսկու, այդ ոսկու հանքավայրի մասին խոսք։ Եվ տեսեք, Հայաստանում դժբախտաբար կա մի խնդիր, որ մենք միասին, ես, դուք, հանրությունը, բնապահպանները, տնտեսագետները, կառավարությունը, մարզպետարան, իշխանությունը, դիմություն, բոլորս պիտի լուծենք։ Դա նոր ներդրումների ներգրավման խնդիր է։ Իսկ նոր ներդրումներ… Խաչիկյանը, դուք 2 տարի, եթե չեմ սխալվում, առաջ նույն խորշերի մասին լրիվ ուրիշ բան էիք ասում, տուրիստ էիք ուզում բերեիք, որ հետաքրքիր զբոսանքներ կազմակերպեք, նաև ռաֆտինգով եք զբաղվում։ Եվ այնտեղ մի տղաներից մեկը, Գևորգը, ասեց, դուք ձեր արածը ջուրը գցեցիք, որովհետև հանքարդյունաբերությունը եւ էկոլոգիան… Դա իր գնահատականն է, ամբողջ աշխարհում իգիտություն ձեզ հարգարժան արին է, իգիտություն այդ բնապահպանին, որոնք ասեցին, որ չգիտեք, հարցս հետ Չէ, հարցս հետևյալն է, այդ մտքերը, որոնք դուք 2 տարի առաջ էիք հնչեցրել, դեռ կորոնավիրուսն էլ չկար, ինչի՞ չիրականացրեցիք, հիմա գնում եք այս կազմակերպության հետ գործարքի։ Գործարքի մենք չենք գնում, մենք ընդհանրապես իրենց առաջարկել ենք, հարգարժան նայել։ Եթե սկզբից դու ներկայացրեցի, որ հանքային տուրիզմի գծով, եւ կուզենա ձեզ 2 օրինակ բերեմ։ Դու գիտեք, որ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում կա այսպիսի մի բան, իրանք հողեր են կոչում, գիտեք, Գերմանիան բաղկացած է 16 հողերից, Ռուրի ավազան, կա Էլզաս Լոթարինգիա, որը հիմնականում զբաղվում է Ածխի արդյունահամամբ, Ածխի արդյունահամամբ, իրենք զբաղվում են վերջին 200 տարի։ Կներեք, դու Գերմանիան ու Ֆրանսիան խառնեցիք, ոնց որ… Չէ, իրանց այդ Ռուրի ավազանը դրա կողքն է, այդ հողը, որ կա Ռուրի ավազանը, իրանք 200 տարի զբաղվում են Ածխի արդյունահամամբ, ապրում այնտեղ 5 միլիոն մարդ, և երբ որ Ածխի արդյունահանությունը, որը իրենց արդյունաբերության հիմնականն է, այդ Ռուրի ավազանում, երբ որ արդեն ավարտներ մոտենում, իրանք ինչ ասեցին, ասեցին, բա հիմա ինչ անենք, սկսեցին այդ Ածխի հանքերը օգտագործել տուրիզմի նպատակով, և Ածխի արդյունահանումից 5 անգամ ավել ստանում են Ածխի հանքերի տուրիզմից։ Մեր դեպքում դուք լավ գիտեք, որ Բղնձա հանքերը կամ ոսկու հանքերը, խոսքը վերաբերում է երկե փակ հանքավայրին, ոչ բաց հանքավայրերին, դրանք շատ ավելի հետաքրքիր են, քան Ածուխի հանքավայրերը, և մենք իրենց առաջարկել ենք այնտեղ, որտեղ որ կան ֆրանսիական հետքեր, խոսքը վերաբերում է Աղտալա, Շամլուխ, Ալավերդո, այսպես կոչված Մադանի հանքեր, և այդ Շահալի Էլիարը, որ մենք օգտագործենք նաև հանքային տուրիզմի նպատակով։
ինչի հետ կապված, մենք պարզապես ուզեցել ենք ուսումնասիրություններ անել եւ բնականաբար հանքային туриզմը դա ծառայաբեռնվածություն չի բնության վրա։ Հիմա թե ինչ ասել Գևորգը կամ ինչ համատարած Գևորգը։ Դա է խնդիրը, երկրորդ հանգամանքը։ Կա մի պետություն շատ զարգացած, կոչվա Նորվեգիա։ Նորվեգիան 4 տարի առաջ բացվեց ամենամեծ ինքը կոչվում է այդ լոգիստիկ, ներսում լոգիստիկ չէ, տվյալների ամենամեծ բազայի, այսպես կոչված մշակման կենտրոնը ողջ աշխարհում բացվեց նախքին ԱՑՀ-հանքում, որը 5 մակարդակ ունի, որպեսզի դուք պատկերացնեք, այնտեղ սրահներ կան, որոնց բարձրությունը 18 մետր է, մինչև սրահներն են, որ 150 մետր բարձրություն ունեն։ Եվ սա էլ մեզ համար լավ հնարավորություն է, գիտեք, որ Հայաստանը այսօր շատ հետաքրքիր զարգացումներ ունի տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում, եւ տեղեկատվական տեխնոլոգիաների մեծ սերվերները, որ օգտագործվում են արգաժանալը, հիմնական խնդրից մեկը այն է, որ սերվերները տաքանում են։ Նույն խնդիրը կա նաև բիտքոյների այդ արտադրության մեջ, որի անունն է, գիտեք, կոչվում է ֆերմաներ են կոչվում։ Պարոն Խաչիկյան, դուք բիտքոյնի կողմնակից եք։ Հայերեն ջան, ես կողմնակից եմ, որ Հայաստանը զարգանա։ Եվ եթե հնարավոր է, մենք պատասխանենք, որտեղ մենք 10 րոպե ունենք, եւ եթե կարելի է, մենք այնպես չի, որ իմ կոմ կամ դեմ լինելուց դա կախված է, բայց այսօր թվային վալյուտա, կրիպտովալյուտա զարգանում է, կամ կրիպտովալյուտա գերմաներ, որոնց հիմնական խնդիրը երկու է։ Նախ եւ առաջ բիտկոյնները եւ նման կրիպտովալյուտաները արված են ինչի համար, որպեսզի պետությունների ֆինանսական սխեմաներից խուսափեն։ Դա պետքա հաշվի առնել։ Երկրորդը, շատ-շատ էներգիա է ծախսվում, որպեսզի այդ նույն այո, դրա համար հանքերում են անում, ինչու էներգիա ծախսում, որովհետեւ հովացման մեխանիզմը պիտի տականում է շատ։ Դրա համար հենց ասեմ, հանքերը լավ հնարավորություն, որ հանքերում ջերմաստիճանը միշտ պլյուս 8-ից 10 է, որ իդեալական ջերմաստիճան է այդ պայմաններում աշխատելու համար։ Երկրորդ, իմ կոմ կամ դեմ լինես կախված չի այդ բիտքոյների կամ կրիպտովալյուտայի կամ կրիպտոարժույթի արտադրությունը, եւ դու գիտես, որ ժամանակին նաեւ բավական մեծ ներդրումը բանը մտածում էին, որ Հայաստանը ստեղծեն, եւ այն ինչ որ արգելված չորենքով ինչը կարելի անել, ի՞նչ արի։ Կան Խաչիկյան, Լոռվա մարզում այս տեսակով հիմա ընդհանրապես հանքարդյունաբերություն կա, եւ եթե կա, որտեղ։ Ինչ ասել այս տեսակով։ Հակ տեսակով, ոչ բաց տեսակով։ Անշուշտ Աղթալայի հանքերը, նոր Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը, ոչ Աղթալայի հանքերը, թե Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի գործնական տարածքում երկու հանքավայր կա՝ Շամլուղի հանքավայր եւ Աղթալայի բազամետաղային հանքավայր։ Այսօր Աղթալայի բազամետաղային հանքավայրը չի շահագործվում, իսկ Շամլուղի հանքավայրը, որ հիմնականում Պղնձի հանքավայրին օգտագործվում է, շահագործվում է ներողություն փակ տեսակով։ Աղթալայինը ինչու չի շահագործվում։ Աղթալայինը չի շահագործվում, որտեղ տեխնիկապես բարդ է ինքը, այսինքն այնտեղ հորատանցները ինչնում են միշտ դեպետ գետի մակարդակից ներքև, տեխնիկապես բարդ է, ծածկատար է, այդիսկ պատճառով մոտ 12 տարի է ոչ միայն չի շահագործում, այլև չի դիտարկվում դրա շահագործման հնարավորությունը Պղնձի գների այս մակարդակի կամ բազամետաղների այս մակարդակի պայմաններում։ Նաև փոխանցարների խնդիր ունենք։ Այո, եւ ձեզ էլ որպես հուշում հիշեցնեմ, որ ես ինչու հարցը տվեցի, պարոն Խաչիկյան, որպեսզի դուք ինքներդ ձեր բերնով ասեք, որ պետքա հաշվի առնել շահույթը, ձեռնտու է թե ոչ։ Հաշու, դրա համար մենք ասացինք, սա երկրաբանահետախուզական աշխատանքներ են եւ կախված ծավալներից, պաշարների ծավալներից, ինքը սեփականատեր, ինչպես նաեւ պետությունը գնահատում է իմաստ ունի շահագործել թե ոչ։ Ձեր ասացի համաձայն հուշ է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով մինչեւ 5 միլիոն տոննա հանքաքարի շահագործումը, այդ իրենց արդյունահանումը ենթադրում է, որ 4 փոչանքներով պիտի աշխատեն։ Չի կարող փոչանքար գործել։ Այդ թվում նաև այս հանքածրույթի դեպքում ինքը գնահատված պաշարի դեպքում չէր կարող ունենալ փոչանքար։ Դրա համար ես ձեզ ասացի, որ որպես ֆաբրիկա օգտագործվելու է Արարատի ոսկու կործման ֆաբրիկա։ Հետևաբար այստեղ խոսք չի կարող գնալ այս փոչանքարի մասին։ Պարոն Խաչիկյան, Սամվելին մենք ճանաչում ենք, որը մոտ 3-4 օր առաջ դրա մասին խոսեց, ինչու այն ժամանակ չարձագանքեցիք, եւ իսկապես շատերի համար
ձեր ներկայությունը անակնկալ էր։ Ասեմ, իմ ներկայությունը կարող է նաև մինչ հետ էլ անակնկալ է, բայց չի։ Մենք մյուս շաբաթ, նու առաջկա 2-3 շաբաթվա ընթացքում պատրաստվում ենք կազմակերպել լրագրողների, բնապահպանների այդ, պատրաստվում ենք այն ամեն ինչ, որ կա ներկայացնել։ Ես ինքս դրա մասնագետը չեմ, ես ընդհանրապես մի փոքրիկ ուղղության, հանկային տուրիզմի գծով իրենց խորհրդականն է, և այդ ամբողջ սպեկտրին պատասխանել կապված բնապահպանական ռիսկերի և այդ մնացած, չգիտեմ, արդյունագործական և այլն, ես պատասխանում եմ այնքանով, որքանով։ Իսկ 2-3 շաբաթ անց, երբ որ այդ կլինի լրագրողներ, բնապահպաններ, համայնքների ակտիվ բնակիչներ, հետաքրքրված, զարգացած անձինք, այդ ժամանակ հնարավորություն կունեն մասնագետներին, ովքեր կազմել են նախագիծ, ովքեր որ երկրաբանեն, իրենց համապատասխան հարցերը տալու։ Ես ինքս լիազորում չեմ, մեկ, երկրորդ, այդ գիտելիքները չունեմ և այդ ինֆորմացիան չունեմ, որպեսզի ձեր հարցերի ողջ ծավալին պատասխանեմ, բայց ես կարող եմ պատասխանել, բայց եթե չեմ սխալվում, դուք խոսքի մեջ ասեցիք, որ այդ կազմակերպությունը դուք ինքներդ եք առաջարկել գալ տեսնել։ Այո, հանքային տուրիզմի համար շեշտում եմ։ Այսինքն տեղը դուք եք ցույց տվել։ Ոչ, այդ տեղը կոնկրետ ես ցույց չեմ տվել, ասեմ ավելի, այդ տեղը ես իրենց քննարկումից հետո իմ ասել, այդ նմանատիպ տեղ կա, ես ասել եմ Լոռիում, լնկված հանքախորշերում, կարելի է զբաղվել հանքային տուրիզմով, ես ի նկատի ունեմ ցեր առաջին հերթին Աղթալան, որովհետև Աղթալան մոտ է զբոսաշրջային երթուղիներին, Աղթալան այն բնակավայրն է, որտեղ ես ծնվել մեծացել եմ, Աղթալան այն բնակավայրն է, որի զբոսաշրջային ռեսուրսի մեծացմամբ ես զբաղվում եմ։ Եվ մենք 5 րոպե ունենք, վերջին հարցը, պան Խաչիկյան, մենք ինքներս գիտենք, որ Շարլ դե Գոլի մասին է խոսվում, որ Աղթալայում իր հայրը եղել է այստեղ որպես գեոլոգ, ինքն էլ է, հա, ինչ-որ 1-2 տարի փոքր ժամանակ անցկացրել, դուք դա կարող եք որպես զբոսաշրջություն զարգացնել այդ հանգամանքը, ինչու դա չօգտագործեցիք, այս հանքարդյունաբերողներին հրավիրեցիք, ինքները չեք կարող ինվեստիցիաներ գտնել, ուղղակի ցույց տալու համար։ Նայն է, շատ ճիշտ ես ասում, բայց ապրել հաշտի Շարլ դե Գոլի հայրը 2 տարի մեր մոտ եղել աշխարհաչակ հնագետես, մեկը Ժակ դ Բորգանը, մենք տարբեր փորձեր իրականացրել ենք, այդ թվում է Ֆրանսիա արտաքին գործերի նախարարության, Ֆրանսիայի մշակույթի նախարարության անհատ բարերարների, մեր կառավարությունը, այլ դժբախտաբար այս պահին մենք դեռ ունենք համապատասխան ներդրումներ, այնտեղ բաժնում մոտ 700,000 եվրոյի կարգի ներդրում, և սա այն ներդրումն է, որ ֆինանսական տեսակետից ինքը երկար ժամանակում է վերադարձվելու, մենք ունենք Աղթալայի զարգացման այսպես կոչված մաստեր պլանը, այդ մաստեր պլանի մեջ մտնում է հանքային տուրիզմը, հնագիտական տուրիզմը, արկածային տուրիզմը, գաստրո տուրիզմը, մի քանի այլ տուրիզմի տեսակներ եւս, եւ ով անձամբ ես շահագրգռված եմ, որ ա Լոռին լինի առանց բնապահպանական ռիսկերի, որովհետև առանց բնապահպանական ռիսկերի դրսևորվում է լավ տուրիզմ, և այն նախագիծը, որ մենք փորձում ենք ներկայացնել, և այն տեսլականը, որ մենք փորձում ենք ներկայացնել հանքաձորի հետ կապված, ինքը ըստ իս առանց բնապահպանական ռիսկերի է, և առաջկա 3 շաբաթվա ընթացքում, երբ որ մենք կազմակերպենք նաև բնապահպանների, լրագրողների, համայնքի ակտիվ բնակիչների, այսինքն մենք դա կփորձում ենք տեղում ցույց տալ, ոչ թե ընդհանրապես այսպես լեզվակարգի դա դահարցական է, կարող է եւ ձեր մոտ դա չստացվի, որտեղ բնապահպանները հստակ ասացին եւ որոշակի ձևով իրենք էլ են, ճիշտ մենք սկզբում խոսեցինք, որտեղ աչքը տեսածից է վախենու, բայց կրկնեմ, երբ որ Մարտու Բերյանը կաթը վառելա, ինքը մածունը փչելով չի բանում, եթե կլինեն ռիսկեր, թող իրենք հուշեն ռիսկերը, ինչպես նախագծման փուլում, այնպես էլ եթե ամենամեծ ռիսկը եղավ Թեղուտը, պարոն Խաչիկյան, որը բաց հանք է հետը, դեր Փոչամբարը եւ այնտեղ ջրերի հարց կար, հա, խմելու ջրերի, դու մեկ տարբեր բաների մասն ենք խոսում, Թեղուտը բաց արդյունահաման եղանակով շահագործող հանք է, այնտեղ լրիվ ուրիշ հանքային պաշարներ, այնտեղ ձեր ճիշտ եք նկատում, կա Փոչամբար, այստեղ չկա, ընդհանրապես անհամեմատելի է, դա նույնն է, որ որպես փոխադրամիջոց մենք խոսանք տրակտորի արտանետած ծխի եւ ասենք որ հեծանիվն էլա ինքը բնապահպանական ռիսկ պարունակող, որովհետեւ սանովեր են տեղաշարժում,
տրակտորը այո, դուք ինքներդ ասացիք շտոլնյաների ձենքում չի լինելու, այդ նույն շտոլնյաներով են աշխատելու։ Այդ հաստատած միջև այդ պահ մենք չգիտենք դա, միջև այդ պահ չգիտենք։ Հա, բայց եթե բնապահպանները բարի լինեին, թողնեն որ մենք խոսենք, մենք կասենք, հիմա ընդամենը կտանենք տեղերը, ցույց կտան, որպեսզի իրենք էլ համոզվեն, որ խոսքը վերաբերում է արդյունահամար փակ, արդյունահամար եղանակին, որը չի ենթադրում փոչաբար, որը չի ենթադրում միջամտություն օդային մթնոլորտին, հողերին, ինչպես նաև ջրային միջավայրին։ Շնորհակալություն հարցազրույցի համար, մենք կհետևենք զարգացումներին ու ցույց կտանք։ Մենք ասացը Էկոմեդիա լրագրողական ցանցի անունից եմ ես ելույթ ունենում, որտեղ 60-ից ավել լրագրողներ կան տարբեր լրատվամիջոցներից եւ շատ հետաքրքիր կլինի ինչ է լինելու վերջը։ Հրաշալի, ես էլ շնորհակալ եմ ձեզ արձագանքելու համար, շնորհակալ եմ հրավերի համար, ինքս էլ պատրաստական եմ, շատ կուզենայի, որ հենց այդ հանքախորշի, այսպես կոչված բերանին ցույց տայ, թե ինչ է կատարվելու, բայց մտածում եմ եւ վստահ եմ, որ մենք այդ առիթը կունենանք, ես էլ ցանկանայի շնորհակալություն հայտնել բոլորնացով, որ հետևելու են կամ հետևում են, եւ ասեմ, որ մենք ցանկացած հարցի պատասխան կփորձենք տալ, մենք շատ դինեմ թափանցիկ, հաշվետողական եւ հրապարակային։ Սա այն գործնությունն է, որ չի կարող լինել առանց թափանցիկության, առանց հաշվետողականության, առանց հրապարակայնության։ Դե հուսանք, որտեվ անախորժ ստացվեց սկիզբը։ Դե ոչինչ, Աստված առաջ։ Աստված պերվի բլին կոմովա։ Լավ, ստեսցում ձեզ։ Առաջին հացը կուտ գնաց։ Այո, ստեսցում ձեզ։ Ես ասում եմ, ես ծնունդով Ալավերդուց եմ։ Ահա։ Ընդե հանքը խեղդում է։ Իմ բոլոր իմ ծնողները, իմ բոլոր հարազատները սա մահացել են քաղցկերից։ Խեղդում է այդ անդերը։ Այն ինչ է կուզում։ Բայց ես մեկին մի հատ այ այդ հանքը մի բացա։ Այդ հանքը տարեք մտցեք ձեր ուրիշ մասերը։ Չէ, գլխից լոլո մի կարդա։ Դա ժամերով խոսալու հարցա թեմա է։ Երկու բառով չես կարա ասել։ Ինչ ուզում ես արա, դու ռիսկերից չունես 100% որևէ ապահովագրություն ու վերջնական արդյունքը ելնելու է։ Քաղց եղ։ Համի առողջ տրամաբանությամբ ինքնասպան, որտեղ ես տեսնում։